Այսօր վերաքննիչ դատարանի դահլիճից ազատ արձակվեց 6 տարի ազատազրկման դատապարտված հակ ակտիվիստ Տիգրան Առաքելյանը։ Դատարանը նրան առաջադրված մեղադրանքով մասամբ արդարացրեց և դատապարտեց 3 տարի ժամկետով, որից հետո համաներում կիրառեց դատավորների կայացրած վճիռը մեղմ ասած Տիգրան Առաքելյանի սրտով չէ, նա արդարացում էր պահանջում։ Ինչպես ապուրինի բռնել են, այնպես էլ ապուրինի վաստակում։ Իր դեմ հարուցված քրեական գործում իր հետագա քայլերի մասին Տիգրան Առաքելյանը չմանրամասնեց, սակայն վստահեցրեց, որ շարունակելու է իր ակտիվ գործունեությունը։ Հաջորդ քայլերը հիմա քայլում ենք, չգիտեմ, եթե ոստիկան կգնի վոտերից տակ, ուրեմն նորից կգնան գրատարան։ Հակ ակտիվիստին այսօր զարմացրեց լրատվամիջոցների առատությունը։ Ես այսքան ժուռնալիստ երբեք մեր դատերը լուսաբանում չեմ եղել։ Որնա խնդիրը, որ այսօր ասենք այսքան ինչ է կատարվել, որ ասենք հետաքրքրություն։ 2 տարի ազատազրկումից հետո Տիգրան Առաքելյանը ազատության մեջ հայտնվեց միայն հասարակական ակտիվության շնորհիվ, վստահ է հակ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը։ Այսօր Հայաստանում այլևս քաղ բանտարկյալ չկա, արձանագրեց նա։ Դա անարդար վճիր է, մեր տղաներին ճանաչեց մեղավոր, մեզ այսպիսի արդարադատություն պետք չի։ Բացի Տիգրան Առաքելյանից, այսօր վերաքննիչ դատարանն իր որոշումը կայացրեց նաև հակ մյուս 3 ակտիվիստների նկատմամբ։ Արտակ Կարապետյանը դատապարտվեց 3 տարով, սակայն ազատ արձակվեց նրա նկատմամբ, նույնպես կիրառվեց համաներում։ Իսկ Սարգիս Գևորգյանը և Դավիթ Քիրամիջյանը դատապարտվեցին 2 տարով, սակայն նրանց պատիժը պայմանական դեռ չի կիրառվի։ Եթե մի տարվա ընթացքում մենք որևէ հանցանք կատարենք ճակերտներում, այս 2 տարի պայմանական պատիժը, այսինքն իրական պատիժը կալանքը մենք կրել Վերաքննիչ դատարանի այսօրվա որոշումը հակ ակտիվիստները կբողոքարկեն, հարկ եղած դեպքում նրանք իրենց իրավունքները կպաշտպանեն նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Իշեցնենք, հակ ակտիվիստները մեղադրվում էին 2011 թվականի օգոստոսի 9-ին Երևանի Կարապի լճի հարևանությամբ ոստիկանների ծեծելու և խուլիգանության մեջ։